Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, ես ուզում եմ անդրադառնալ հենց ձեր խոսքի սկզբին, երբ որ սկսեցիք ելույթը, ասացիք, որ խոսում եք խնդիրներից ու գոնե թե երկու անգամ նշեցիք, որ տեսալսողական մեդիան հանձնաժողովը գործում է ազատ, անկախ, թափանցիկ, նաև ասացիք, որ չնայած լինում են միջամտության փորձեր, փոքր կոնֆլիկտներ, բայց ամեն դեպքում հանձնաժողովը ազատ է, անկախ է աշխատում։ Ես ուզում եի հենց այդ միջամտության փորձերի բնույթը հասկանալ, եթե ֆորմատը թույլ կտա մի փոքր մանրամասնեք, որովհետև երբ որ լսեցի, որ երկու անգամ նշեցիք 2024 թվի համար էլ նշեցիք, որ ազատ անկախ ու հաշվետու է աշխատում, կարծես այսպես ուզենայիք հասկացնեիք, որ սիրելիներ, մենք աշխատում ենք ազատ ու անկախ, խնդրում եմ մի մտեք մեր գործերին։ Ամեն դեպքում ես այսպիսի բան հասկացա, ուզում եմ հասկանամ ինչպիսի միջամտության փորձեր են եղել։ Չէ, ավելի շուտ ոչ թե միջամտությունն է ուզում ընդգծեի, այն անկախ գործելու ունակությունը, որտեվ մեր համոզմամբ, հա, եւ դա այդպես է, անկախ կարգավորող մարմինների կայացումը, հա, մեր ինքնիշխանության կարևորագույն բաղադրիչներից է, հա, եւ մենք փորձում ենք մեր աշխատանքով այդ ինստիտուտը կայացնել։ Շատ դժվար է գնում, որտեվ մենք չունենք այն վստահության մակարդակը, որը կցանկանայինք ունենալ հասարակության կողմից, չեն հավատում մեկը քաղաքական պատվեր են կատարում, չէ, մեկը իջնում է, շատ դժվար է դա ջարդել, մենք դա հասկանում ենք, հա, եւ բայց իմ ասած այն էր, որ իսկապես մենք այդ ճանապարհով գնում ենք, իսկ փորձերը նորմալ են, ըստ ամբողջ աշխարհում են այդպիսի փորձեր լինում, հա։ Փորձում են կանխորոշել, խորհուրդ տալ կամ խորհուրդ տալ, հա, ցանկացած անձի կամ ցանկացած իրենց կողմից նախընտրելի տեխնացու հեռուստաընկերություն, բայց նորից եմ կրկնում, մենք փորձում ենք դրան համառորեն, եթե գտնում ենք դա սխալ է եւ ամենակարևորն է, որ դրա համար ինչ-որ բաների չենք ենթարկվում կտանքների, չէ, ամեն ինչ նորմալ է, փառք Աստծո, եւ ես ընդգծեցի, որ եթե մենք այս ուղիով գնանք, հա, նաեւ կբարձրանա մարդկանց վստահությունը եւ ինչ-որ ժամանակ հետո, ինչպես տարբեր երկրներում, Եվրոպայում հեղինակությունը կարգավորող մարմինների մեծպես մեդիա, նրանք բանը անխախտելի են։ Օրինակ, սկանդինավյան երկրներում վերջին 20 տարվա մեջ կարգավորվող հեռուստա ռադիոընկերությունները որևէ անգամ կարգավորող մարմնի որոշումները դատական կարգով չեն բողոքարկել։ Այսինքն բոլորը համաձայն են, այ մենք պիտի դրան հասնենք կամաց, որպեսզի համ մեր անկախությունը, որոշումները, թափանցիկությունը բերի նրան, որ մենք իսկապես վստահելի լինենք, հա, հասարակության համար։ Սա է խնդիրը, իմ ասածը դրան էր վերաբերում ավելի շատ։ Արձագանք։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, շարունակեք այդպես հետևողական լինել, որ իրապես հասնենք այդ վստահությանը, բայց եւս մեկ հարց եմ ուզում տալ, ի պատասխան գործընկերոջս հարցին դուք ասեցիք գեղարվեստական ոստիկանություն ունենալու անհրաժեշտությունը, որ միջազգային փորձին եք էլի հեղումանում։ Հակառակը, ասեցի, որ չենք ուզում այդպիսի ոստիկանություն ստեղծել, հա։ Շատ լավ։